նեգանամ Մկրտչյան Հովանես ծնվել եմ քաղաք Լեննագանում 1968 թվականին 1985 թվականին ընդունվել եմ Գորկի Հյուշիվայրնի Կամանի Սրայցելի Ուչիլիշան սովորել եմ մինչև 1988 թվականը որը որ 88 թվին տեղ ունեցավ Չարաբաստիկ ավերիչ երկրաշարժը ամբողջ մեր հայ ազգի կարելի ասել մեջքը կոտրեց 88 թվականին տեղափոխվել եմ նորից քաղաք Լեննագան որը ընդունվել եմ մանկավարժականի Միքայել Նալբանդյանի անվան վայնի կաֆեդրան սովորել եմ կաֆեդրայում եւ ավարտելուց հետո արդեն 90 թվականին 90-91 այդ արդեն մեր Ղարաբաղյան այդ տարիներն էր որը որ մասնակցել ենք մեր հայրենական հայրենիքի պաշտպանությանը, սամանների պաշտպանությանը, ես մասնակցել եմ նոյեմբերյանի շրջանում, ոսկեպար, կոտի գյուղում եմ հիմնականում եղել, մեր ուսանողությանը շատ ուսանողներ ընկերություն ունեին կոտիում և ընկերություն մասնակցեցինք կոտի ինքնապաշտպանական մարտերին, թե ոսկեպարի, կոտի, ոշխոդանի այդ կողմում նոյեմբերյանի շրջանում, կրվից հետո որոշեցինք մեր զոված ազատամարտիկների հիշատակի համար կոտել հուշարձան կոտող եւ մի հատ հուշարձան ես անձամբ նվիրատվություն արեցի մեր 14 զոված ազատամարտիկների հիշատակին ոստիկանության տղաներին, որը որ ռուս դեսանտները խփեցին թուրք օմոնագաների հետ միասին Ոսկեպարի Սարի Տոշի վրա կանգնեցվեց այդ հուշարձանը եւ ամեն տարի ոստիկանության օրը միշտ նշում է, այդ օրը ցուցադրվում է։ Հետո Կոտի գյուղում ճիշտ ասած մի հատ լավ հուշարձան մեր ընկերության հետ նորից իմ քանդակած հուշարձան խաշքարն է կառուցվեց։ Բացի դրանից դե երկրաշարժի տարիներին պաշտպանը երկրաշարժում մենք Գյումրին հաղակին խաշքարեր ունենք հիշատակ մեր զովազներին, թե ընկերներին իմ Պաբս եղել է Մարմարաշեն Գյումրի Մարմարաշեն գյուղի ծնունդ, մենք այդ գյուղի հիմնադիրներ ենք եւ Պաբիս հիշատակը վարթողնելու համար գյուղում եմ ունեմ հուշարձան նորից երկրաշարժին չհաշված ին ուսանողական տարիներին որ սովորել եմ նկարչական դպրոցում եւ աշխատել եմ ասենք հուշարձանների վրա ունեն 41-ից 45 թվականներին այդ հուշարձանների վրա աշխատանքներ ունեմ 98 թվականին տեղափոխվել եմ Քաշաթաղ վերապնակեցման այս շրջանը, քանի որ մենք Տիգրան Մեծից ես ունեի լավ ընկեր Տիկո Տիգրան Տիգրանյանը մահացել էր, այս տարածքներում որոշեցի կամ մի հատ հիմնական տեղը տեսնեմ Խաշկար սարքեմ մեր տղաների համար, այդ ժամանակ Մազբեդ Ալեքսան Հակոբյանն էր տվին շատ հոյակաբազնավորությունը, Ալեքսան Հակոբյանը ինձ ասաց, որ Հովանես եկեղեցի են կառուցում, խնդրում եմ, որ անպայման մնաս այդ եկեղեցում քանդակները, զարդանախշերը անես, քանի որ չեն հասցնում, դի բացումը շուտ հասցնենք անենք։ Ես համաձայնվեցի Ալեքսան Հակոբյանի ասածի հետ, բայց մի հատ դրվագ ասեմ այդ պահին, ասեցի պարոն Հակոբյան, թե ուզում եմ թե տարիները մի քիչ վատ տարիները, ասեցի մեր տղաները գնացել են Գերմանիա, եկեղեցի են այնտեղ կառուցում նախշազարդերի գործ կա, ինձ էլ են հրավիրել, ասեց ավելի լավ է մարդ իրա հայրենիքում, շատ հայրենասեր մարդ էր, շատ մենք իրա, ես օրինակ անձամբ ընդունում եմ Ալեքսան Հակոբյանի այդ կարծիքները եւ մինչեւ հիմա այդ կարծիքով մնացել եմ, քանի որ գյումրեցի եմ, իմ հայրենը քաշում է դեպի Գյումրին, իմ երեխաներն էլ մի կերպ համոզելով պահում են, որ մենք մնանք, շնասում ենք մեր Արցախ երկիրը, Արցախ աշխարհը, ես անձամբ նպատակներ ունեմ, որպեսզի Արցախ աշխարհում ինչքան որ հիմի սարքել եմ, կառուցել եմ եւ կերդում եմ խաշքարեր եւ ուզում եմ մի քիչ ավելի շատ լինի։ Մի օր ես վերջերս Հակոբյանից ասեցինք իրական ճկանչի զրուցելու ժամանակ, ասեց Հովանես, չես որոշել, չէ՞ դեռ գնալ Գյումրի, ասի դե որոշել եմ, էլի Արմենն անտատ կինես, երեխաները ցկտում են տադիկ պապիկ ընդեղ արդեն մեծացել են, ծնողներ չեմ կարողանում նրան, պարոն Հակոբյան ասաց չմոռանաս, որ վարպետները, հայ Գյումրիի վարպետները ասում է, մինչև 7-ը աղբյուր մի տեղը չսարքեն, այնտեղը չեն տեղափոխվի, ասի ընդունելի է պարոն Հակոբյան, ուրեմն այդպես էլ կանեմ, ու արդեն ունենք
Մենք հիմի պարոն Մելիքյանի համար մի աղբյուր ենք գերել, այդ աղբյուրն էլ որ տնենք, մենք եկեղեցում ունեմ 2, ներքևի մասում 3, գետում մի հատ 4, մնացել է 3 աղբյուր, 3 աղբյուրից հետո, թե մի տարում կկառուցեմ, թե 13 տարում, բայց այդ 3-ից հետո անպայման կգնամ. Գնալ ասելով չեմ գնում ես իմ հայրենիքից, իմ հայրենիքն է, տարբերություն չկա. Գնում եմ իմ ծնողների մոտ, գնում եմ որպեսի, դե արդեն ծնողներս մեծ են, իրանց բերելը դժվար է, մեր գնալը ճիշտ կլինի, բայց այս արմատներս իմ երեխաներն են, աղբյուրները, իմ խաշքարերը, այդ գնալ ասելով չեմ կարողանում թողնել արդեն այդ հողը, քան որ արմատներս ստերեցի, իմ տղան Սերոժիկս արդեն մեծացել, այս վերջում մի քիչ հուզվեցի, դեպ պատահեց, մեկ նաև ավտովտարին մեջ ընկավ, ենքան ինձ համար ասենք, գիտեք ինչ տվավորություն տեղի ունեցա, որ ամբողջ քաշաթաղը սենց մի մարդու նման մի հրոպեվա մեծ զանգ են տալիս, ինչով օգնենք, ինչ անենք, ասեք զգացի, որ իրոք մենք արմատներ ունենք ծկած, արդեն կարող ենք սենց կարճել ենք հողից և ոչ մի դեպքում չեն կարողանա մենք այս հողերը հանձնենք թուրքին կամ թողենք գնանք, ասենք մենք գնալու ենք առանց մեր երեխաներին ինչ-որ մի բան սովորացնելու, ոչ, արդեն ես զգում եմ, որ կարողացա իմ տղային այդ Հակոբյանից հետո իմ դաստիարակությունը ներշնչեմ, եւ քանի որ ես էլ եմ մանկավարժ եւ ռազմագիտություն եմ դասավանդում, իմ աշակերտներին էլ իմ հոգեպես այս հայրենասիրությունը փոխանցում եմ, գիտեք ինչ կա, եթե մարդ հայրենասեր է, հայրենասիրությունը ոչ միայն բարերի մեջ է լինելու, այլ հայրենասիրությունը իր աշխատանքի մեջ է լինելու, այդ հայրենասիրությունը ոչ թե կարողանանք միայն գնանք զենքը վերցնենք պաշտպանենք, այդ ամենակարևորն է, բայց պաշտպանելուց հետո հողը որ վերցել ենք, պիտի թողենք մեր հայկականը, պիտի ասենք, որ այս խաշքարը մերն է, այս աղբյուրը մերն է, այս եկեղեցին մերն է, սրանով ենք մենք հայ, մեր անկախությունը, երրորդ անկախությունը, որ հրճագեցինք 91 թվականին, եւ հենց այդ օրվա կապակցությամբ էլ ես ուզում եմ մի հատ Խաշքար հուշարձանել Ստեփանակերտ քաղաքում, կերտում եմ հիմի կնկարահանեք հայատ մեր բակում դրված, ցույց կտամ եւ դրա իմաստը կբացատրեմ ինչ եմ ուզում անել։ Հատվածներ մաքրի տվեջեմ, այս հատվածը հավասարությունեցի մասը, որ ինչքան խորում լինի, այնքան լավ է նայվում հեռվից քարը, ընդհանրապես խորությունները, հարթություններն են քարի վրա շատ սիրուն երևում, միշտ հայկական այս մեր նախշերի մեջ խորություններն է աշխարում, հետո ինչքան խորը լինի, այնքան երկար է մնալու, քայքայվելու ընթացքում ուշ է կայկայման այդ պրոցեսը կատարվում, ինչքան խորունգ է լինում, ենքան շատ երկար տարավոր կապրի ունենք մենք 4-րդ տար, 5-րդ, 7-րդ տարի խաշքարեր, պաշտպանվել են, չէ՞ մինչև հիմի դրանք, ինչի հաշվին, այդ խորության հաշվին պաշտպանված, դրա համար աշխատի մաքուր անես մի քիչ էլ, լավ է, ընդհանուր առմամբ լավ է, տղա ջան, այսինքն որ շարունակես, ընդիր է, ձերքդ մաքուրին սովորացու, այդ էս մասնան, այս հատվածը,
Ես մի հատ սաղուն վերցու հիմի այդ մասը։ Այստեղից մի քիչ առաջ գնա, ոտքը չխանգարի, մի քիչ ծկվի, այդ մասը վերցրի։ Ասածը որ չանես այդ պահին, հետո մոռանաս կմնաս, իսկ ասած պահը որ անում ես ցավոտ ոդով, միշտ մնալու է քո մեջ այդ հիշողությունը։ Աբրես, աբրես, լավ է։ Ասեմ, որ իմ խաշքարերի 99%-ի գծագրերը, նախագծերը ես եմ անում, զարդերի, նախշազարդերը քանդակների ես եմ ստեղծագործում և հարմարացնում եմ քարերի հետ, հարմարացնում եմ քարերի բնական տեսքի հետ, շատ է լինում, որ ասենք քարերը, որ բերում ենք, հանկիստ է բնական պարսպանը, բնական քարերի մեջ լինում է տարբեր գույներ, լինում են փուջեր, լինում են սև գույնի աբարաժներ, որոնք որ ասենք խանգարում են ընդհանուր գծագրին, նախագծին և նախագծի հետ ես սկսում եմ իմ մտահղացումը և ասված, պարկ ասու, պարկ ճատ տեր ասված, որ ասենք այդ միտքը տալիս է, պարին կարողանում ենք ինչ-որ կողմնորոշում անել և փոխել, փոխում եմ իմ ուզած ձևով և ստացում է այն, որ իրոք շատ գեղեցիկ հետը աշխատում է, աշխատում է քարի հետ, ընտածքում, որ նայում ես, տեսնում ես, որ օրինակ այս խաղողը, այս նուրը, ընտածքում այս անելու ժամանակ փոփոխություններ տեղ ունեցավ քարի մեջ, և փոխելով տեսանք, որ ավելի լավ է աշխատում նուրը, խաղողը, ես մինչև այս զարդանախշերը չէի արել, բաց էի թողել, բայց զգացվա, որ խաղողից հետո քարը ստիպեց, հենց այս նույն քարը ստիպեց, որ մեջը մի հատ փուչ կար, այդ փուչը հանելու համար հանեցինք և որպեսզի վերացնենք այդ փուչը, տաշեցի, տաշված տվեցի, մի սանցի իջա, խաղողը դուրս մնաց, նուրը դուրս մնաց տերևով, մեջը զարդանաշկցեցինք և ավելի գեղեցիկ կերպար ստեղծվեց և ավելի գեղեցկացավ մեր հուշախբյուրը։ Կարը այս մասն էլ որ կա, այս իրա բնականն է, չեմ ձեռք տալիս և ուզում եմ այսպես մնա, շատ մարդիկ ասում են, թե այս քարը կոտրված է, քարը կոտրված չի, մարդկանց սրդերն է կոտրված, մեր հայ ազգի, թող ես մնա այս կոտրված սիրտը, բայց ներքևից մենք նորից սկսում ենք մեր նոր գեղեցկությունը, մեր սրդերը նորից կամացից բացում և հավերժացնում, ծաղկացնում, նորից մարդկանց անուն ազգանունները հիշադակում և ջուրն էլ գալիս, հավերժությունը կյանքի ընթացքի շարունակում է մեր հայկական կյանքը, այն վերևի ճարտված մասը, նույն մեր կենացարի պատմությունը տեղափոխում ենք այս աղբյուրի վրա։ Խաշքարային խաշքարն է, որի մասին մի քիչ առաջ ես ասեցի, որը որ ուզում եմ տեղադրեմ Ստեփանակերտ քաղաքում, մեր եղբայրական կերեսմանոցի մոտ, որտեղ որ վերջանում է տուֆերից կառուցած աջ և ձախ կողմերից բարձրացող տուֆերից կառուցած այդ պարիսները և պարիսների դիմաց ես ուզում եմ, որ այդ հոգին, որ եղել է Ղարաբաղցու մեջ, չվերջանա, ամեն մարդ, ով որ մտնում է Ստեփանակերտ, հենց սկզբից թող խաշքարը, խաշքարի պատկերը իր դիմաց բարձրանա։ Ուրեմն երեք չառաջ օրը մի քիչ ձևափոխեցի այս հատվածում, հետևում խաշքարեր եմ անում, խաշքարեր, որոնք որ նոր ասեցի տարա, որ Արցախ աշխարհը ունեցել է իր խաշքարերը, կերտել է, կառուցել է և մնալու է մինչև հիմի, դրա վրա գալիս է մեր խաչը, քրիստոնեության 301 թվից մենք ինչ ընդունել ենք քրիստոնեությունը, մեր խաչը, պարզանքը, խաչի մեջ լինելու է սուրը, սուրը, որը որ մեր զինված ուժերի հայ ազգի պաշտպանն է և կայուն վիճակը և պատրաստի վիճակը, որ պատրաստ է դիմակայելու թշնամուն մինչև վերջ, վահանը սուրի հետ մեր զինանշանի և պետական զինանշանի մեջ կա,
Ես սիմվոլիկայի մեջ փոփոխություն եմ արել, դերել եմ մեր Կոշավանկի վարձակի նշանը։ Կոշավանկի Վահանի վրա պատկերացել պատկերը նախշա զարդել եմ Կոշավանկի նախշա զարդերը, որը որ տարավոր եկած գեղեցիկ նախշա զարդը և մեր եկեղեցու մեջ էլ ենք նույն նախշա զարդը անում և ընտասկում իմ կորզերի մեջ ես իմ սիրած ձեռագին է, ես իմ աշխատանքի ոճն է, ես ես նախշերը շատ եմ ընդունում և սիրում եմ, դրա համար ամեն մարդ ունի իր ստորագրությունը, իր ծիրագիրը, սա էլ ոնց որ թե իմն է, և գերադասում եմ, որ մեր Վահանի վրա այս անպայման լինի։ Մանգավաժի գործը իրոք բռնում է իմ արվեստի հետ, ես էլ մանգավաժությունը շատ եմ սիրում, չնայած երկար ժամանակ չեմ աշխատել, բայց հիմի ես մի տարի ու կես էլ որ աշխատեցի, զգացի, որ իզուր տեղը չեմ աշխատել։ Դասավանդում եմ ֆիզկուլտուրա ռազմագիտություն առարգան և ես Սուրս գյուղի Սերո Պանոյանի անվան դպրոցի տնօրենի պաշտոնակատարն եմ, իմ ձեռքի աշխատանքներով ունեմ, ասենք, նկարներ, նկարազարդել եմ մեր դպրոցը, քանի որ թե քանդակագործ նկարիչ անպայման ինչ-որ ձեռքի աշխատանքը դպրոցում փոխանցեց, եթե դու անձամբ տնօրենը որ անում է, երեխան տեսնում ավելի շատ է, երեխան այդ տեսածի վրա ինքն էլ է զգում, որ ինքն էլ է ուզում ինչ-որ մի բան անի, հարցնում են, պարոն Գրճյան, ես ոնց ենք նկարում, կարելի ես նկարել, ես ձևի անել, տես, դրա համար ուրախ եմ։ Սա իմ ընտանիքն է, քանի որ ես Քաշաթաղ եկել եմ, ընտանիքիս մեջ ունեի երկու զավակ Միկին, Ղարաբաղում մի հատ ավելացել ես, իմ ժանես, դարձել ես մաքուր Ղարաբաղցի տղա Ստեփանակերտի ժանն է, չէ՞, Լեննագանու Ստեփանակերտի խառնուրդը, ուրեմն Արմանը իմ աներծակն է, իմ կնոջ եղբայրը մեզ հետ միասին է եկել, ամուսնացել ենք Արմանին մեր Հերմինեի հետ, մեր Հարսիկի հետ, ունեն մի հատ երեխա, Սերոժիկը տղաս հայրենիքի պաշտպաններից է, բայց մինչև հայրենիքի պաշտպանը արդեն վիրավորվել է տղես, ասում է պալ մի հատ տունը վիրավորվեմ, տեսնեմ փորձեմ ոնց կլինի, հետո որ գնամ արխային բանակ։ Մնացածը ինչ կարելի ասել, մեր ընտանիքը եկել ենք, այս բնակարանը մեր ձեռքով կառուցել ենք, այսինքն այս պետությունից ստացել ենք գումարը, բայց վարպետները կան, որ մենք վարպետ ենք, մենք ենք կառուցել մեր ձեռքի աշխատանքով և մեզ հարմար, ավելի ճիշտ, որը որ նույն տիպի տուն ունենք Գյումրիում, նույն ձևի, նույն պլանով կառուցել ենք Քաշաթաղում, որպեսզի գոնե դրանով կարողներս մի քիչ փարադենք, պետք է անպայման կարողանանք շնասնենք, քանի որ մեր հայրենիքն է։ Ամեն մեկս մի բան անում ենք այդ աշխատանքի համար։ Պարզ է, ես օրինակ մանգավաժություն երկար տարիներ չեմ արել, բայց ես վերջում, քանի որ մեր ամբողջ պարի կոլեկտիվը մանգավաժներ էին, դե ես էլ ավարտել եմ Գյումրի մանգավաժականը, որոշեցի ես էլ մասնակցեմ անցնեմ այն հին իմ աշխատանքին, այո, դե դասավանդեմ երեխաներին և զգացի, որ դա ավելի կարևոր թեմա է, այդ կարևոր դաստիարակչությունը, այդ աշխատանքը իրոք ավելի կարևոր է, որպեսզի մենք կարողանանք մենք մեր երեխաներին սովորացնենք, թե քանդակագործությունը, թե արվեստը, թե հայ գրականությունը, թե ռազմագիտությունը, որ պաշտպանեն իրանց ազգը, եւ նույնը իմ երեխաներին ես ասում եմ, որ նայեք, որտեղ ցանկանում եք ապրեք, ընդլայնված է մեր հիմիկվա աշխարը, որտեղ ուզում եք գնացեք, ապրեք, աշխատեք, բայց ամենաճիշտը քո հայրենիքի մեջ, ազգին ոնց ես պաշտպանում, նեղ ընկնելով, նեղության մեջ, պետք է նեղությունից դուրս գանք, եթե մենք դուրս եկանք, իմ երեխաները, մեր հետնորդները, եթե նեղությունից դուրս եկան, ուրեմն պարզ բան է, որ արդեն մենք կիմանանք, որ մեր հայրենիքը ավելի է լավանում,
մենք եթե գործարաններ կառուցենք, այդ մենք իմի խաշքարեր ենք անում, թող իրանք էլ մտածեն գործարանների մասին, թող իրանք էլ մտածեն ավելի լավ մեծ շինություններ, մարդկանց ինչ որ մի հատ զավոդներ կառուցեն, չէ՞ որ մեր հետնորդներն են, մենք դրանց համար էլ ենք դպրոցում ուսուցանում, մարդ պիտի աշխատի, աշխատող մարդը որտեղ էլ եղավ կաբրի, աշխատող մարդը քարն էլ կքամի, քարից կստեղծեն մեջի սոգը կքամի կխմի։